Stalini մահվանից հետո 1 տարի է անց սովետական պետությունը մամուլում երգիծանքի ու հումորի պակաս զգաց։ Հայաստանում այդ բացը լրացրեց ոզնի հանդեսը։ Գրիգոր Լուսավորիչ փողոցում ենք, նախկին Կարմիր բանակի, որտեղ սկզբնական տարիներին գտնվում էր ոզնիի խմբագրատունը, իսկ առաջին համարը ոզնի հանդեսի լույս տեսավ 1954 թվականի գարնանը։ 1954-ին ԽՍՀՄ-ում թողարկվեց Լև Ատամանովի «Ոսկե այծեղջյուրը»։ 1954-ի գրականության Նոբելյան մրցանակը ստացավ Էռնստ Հեմինգուեյը «Ծերունին և ծովը» պատմվածքի համար։ Հայ կոմսոմոլի առաջին խումբը մեկնեց մշակելու Ղազախստանի խամ ու խոպան հողերը։ 1954-ին ստեղծվեց ֆուտբոլի եվրոպական ասոցիացիաների միությունը UEFA-ն։ ԱՄՆ-ը հայտարարեց ջրածնային ռումբի փորձարկման մասին։ Մոսկվայի մերձակա Օբնինսկ քաղաքում բացվեց աշխարհում առաջին ատոմակայանը, ՍՍՀՄ-ում միջուկային զենքի փորձարկում տեղի ունեցավ։ Դրանից մի քանի ամիս առաջ, 1954 թվականի մարտ ամսին Երևանում լույս տեսավ ոզնի հանդեսի առաջին համարը։ Խրուշչովյան ձնհալի ժամանակ, երբ որոշում կայացվեց, որ ամեն հանրապետություն պետք է ունենա իր երգիծական հանդեսը։ Ոզնի դրեցին անունը, որովհետև ոզնին միակ կենդանին է, որից օձերը վախենում են։ Մեկը մեզից խլում էր ձեռքից, բան ոզնին, այդ առաջի համարները ոզնու շատ ուժեղ ընդունեցին։ Համարը, որ լույս էր տեսնում, կրպակներում հերթ էր, այնպես երկար հերթ էր, նույնիսկ ես ասեի, կարակի հերթը այդքան չէր, ոնց որ այդ ոզնու հերթը, կաղնում էին, ուղակի հետաքրքիր էր։ Եվ շատ էի ես ուզում առաջի համարներում մասնակցեի, և երրորդ համարում ես մասնակցեցի։ Առաջին խմբագիրը եղել է մեր հրաշալի արձակագիր Հրաչյա Քոչարը, երկրորդ խմբագիրը հրաշալի դրամատուրգ, երգիծաբան Գրիգոր Տեր Գրիգորյանը, կամ կարճ ասած Գիգին։ Հանդեսը հենց սկզբից սկսեց լույս տեսնել Գունավոր, պետության վրա բավական թանկ նստող հաճույք էր ոզնին։ Չնայած ընթերցողների համար թանկ չէր, 2 ռուբլի արժեր, 60-ականների փողային ռեֆորմից հետո 20 կոպեկ, արդեն 55 տարեկան հանդեսի թիվ 1 համարի շապիկի նկարը Վալենտին Պոդպոմոգովն է արել, վերջին էջինը Գուրգեն Արամյանը։ Առանց Գլավլիտի չէր անցնում ոչ մի մեկան, թեկուզել թեկայի անդամ էր այդ խմբագիրը։ Այն ժամանակ Սովետական Հայաստան օրաթերթի հրատարակությունն էր ոզնին։ Առաջի համարը լույս տեսավ, շատ հետաքրքիր էր բոլորը, մեծ աժիատաժ եղավ, նույնիսկ մի տեղ նկարեցին Վիկտոր Համբարձումյանին, ասեցին, որ ինչա Վիկտոր Համբարձումյանին աշխատանքից հանում են, որ նկարեցիք Վիկտոր Համբարձումյանին ոզնում։ Եղել են տարիներ գլխավոր խմբագիր Արամայի Սահակյանի ժամանակ, որ հանդեսի տպականակը հասել է 300 000-ի սովետական տարիներին։ Ոզնին միակն էր, որին իրավունք էր տրված քննադատել, դրա համար ինչ գրում էինք, ձերքից ձերք էր անցնում։ Եվ երկար տարիներ ոզնու խմբագրատան այցելուներից տեղ ու դաթար չկար։ Դե ոզնին բոլորը գալիս էին, կնոջից բաժանվում, գալիս էին ոզնի։ Կինը գալիս էր բողոքում էր, ամուսինը ինձ բաժանվել, գալիս էին ոզնին, այնտեղ մեկին բռնացրել են թերակշռության համար, էլի գալիս էին ոզնին, ինչ հարևանի հետ կռիվ էր, գալիս էին ոզնին։ 82-ամյա Գեորգի Յարալյանը, որն ավելի քան կես դար աշխատում է ոզնի հանդեսում, շատ է ընկեր պատմությունների մեջ։ Առաջինը եղել է այստեղ աշխատանքի անցնելու հենց առաջին տարում, երբ գնացել էր Գյուլագարակ հանգստանալու։ Բոլորը իմացան, որ ես ոզնում եմ աշխատում, ինպես վերա, գիտեք ինչա, որ այդպես է, բերեք մեր տնորենին նկարեք, նա մեզ անթատ մակարոններով կերակրում է, մենք հոգնել ենք այդ մակարոններից, շատ զգոն էր միջայլոց, հետո ասեցի Տղերբյան, ոչ մի բան դուս չգալի, գիտեք ինչա, դուք խոսացրեք, ես գրպանմուս կնկարեմ իրան,
Mi-a despes tapac tucht pocric versireci, dreci, espes grpani smeci, matită versireci, carci matiti harki, vor scit svitva, u espes iran hosumi, iesel espes grpani meci, espes tan, mi-a dat jerkes grpani, mai incidem. Sens necarumi, necarumi iran ban, e stați. Ամբողջ գիշեր Երալյանն աշխատում է նկարի վրա, ցերեկը փակցնում ճաշարանի պատից և տնօրենը Զայրանում նկարը պատրում է, սպառնում նամակ գրել Կենտկոմի քարտուղար Թովմասյանին, տեղի ժշկուին փորձում է պաշտպանել. Բայց Լավնենը չխոսար, ասում է, գիտեք ինչ է, նա ուղղակի խմած էր եղել, դրա համար այդպես բան նկարեց, թե չէ չէր նկարի, ուրեմն դու սա գալի, որ ես Շեդևր ստեղծելու համար պետք է խմածելնեմ, որ մի բան ստեղծվեր, հա։ Երևանում արդեն դիտողություններ երիտասարդ Երալյանին, տհաճ խոսակցություններ, օրինակ այսպիսի։ Ում հետ կրվես, գաս նկարես, դա խուլիգանություն է, բացարձակապես։ 60-ականներին էլ այսպիսի բան եղավ, Գիգին էր այն ժամանակ գլխավոր խմբագիրը և… Ինձ ասեց, գիտես ինչ, պարտիականներին նկարի պարտիական կոնֆերանսը, նկարի բոլոր պարտիականներին, բայց ոչ այդպես աղավաղել էլի, ուղղակի պրիլիչն ոնց որ ասեցի, ասեցի լավ, ուրեմն մի քանիսին ֆոտոյով արեցի, մի քանիսին մոտ գնացի նկարեցի, հիմա տպեցին, ամբողջ էսենց ոզնինա հենց սկզբից էլ արդեն կար շապիկի վրա, հետո գալիս էս այդպես ցրեցին, ամբողջ մինչև վերջի էջը ցրեցին, քանի հոգի, 20 հոգի կլներ, ցրեցին, դե ամենտեղ չեն գրի, նկար Գյարալյանի, նկար Գյարալյանի, վերջում նաբոր արեցին, էջերի շարժերը Գյարալյանի, իսկ տպարանը վերցեց էշերի շարժերը Գյարալյանի, հետո որ այդ բանը անձան, էս էլ մարսեցինք ասեց, էս էլ մարսեցինք։ Արամայի Սահակյանն էլ է շատ բաներ հիշում այս էս էլ մարսեցինք շարքից։ Երբ Բրեժնևը մահացավ, Կենտկոմից իսկույն զանգեցին, թե ուրեմն առաջիկա 3-4 համարում ոչ մի երկիծանք չպետք է տպեք, և միան համարը պտի սև լույս տեսնի։ Բայց ես իհարկե գնացի իրենց համոզեցի, որ Բրեժնևը շատ սիրում էր հումոր, և նրա հիշատակի համար մենք պետք է ուրեմն այդպես անենք։ Հանդեսի էջերում տպագրվում էին նաև մի այլ Բրեժնևի, այդպիսի ազգանունով ծաղրանկարչի գործերը, և մի անգամ, երբ խմբագիրը Գրիգոր Տեր Գրիգորյանն էր, իսկ Լեոնիդ Բրեժնևը սովետական պետության ղեկավարը… Չա ժողովուրդը այսպես նստած էի, ես ներս մտա լիքը ժողովուրդ էի, բանը Տեր Գրիգորյան ասեց, ինքը Երալյան, այդ որտեղ էիր դու, այսքան մարդիկ են եկել, քեզ էին հարցնում, նույնիսկ Բրեժնևները եկել, նկար էր բերել, ասում է հենց հիմա զանգի Բրեժնևին, ասա, որ նկար բերի։ Լավ ասում եմ, հենց ինձ մոտ ասում եմ, ես վերջեցի զանգեցի ինձ մոտ, ասում եմ, Բրեժնև է տտի, Բրեժնև, անմիջապես նկարը կբերես, թե չէ հերդ կանից եմ, ու բանը ատբոյտվեցի այդպես, մեկ էլ արդեն վերջացրեցի ու ուզում էի դուզգայ, մեկ էլ տեսնամ էլ բոլոր ժողովուրդը ոտքի էին խնել, այ մար չշմելու բաները։ Առաջին անգամ ոզնին գրեց Արցախի պահանջատիրության մասին, Զորի Բալայանի հոդվածը, հիմա էլ լրենք, և ես ստացա առաջին գրավոր նկատողությունը Կենտկոմի բյուրոյից։ Եղավ այնպես, որ ոզնին տպեց Բագրատ Ուլուբաբյանի հոդվածը, որնի տարբերություն ժամանակի պաշտոնական տեսակետի, թե Ուրարտուի մշակույթը ժառանգել են հայ, վրացի ու ադրբեջանցի ժողովուրդները, պնդում էր նրա զուտ հայկական լինելը։ Հենց անձամբ Կարեն Դեմիրճյանը կանչում էր, ասում էր կարող էինք հեռացնել, բայց փառք տուր Աստծուն, որ նկատողությամբ փրկվում ես։ Արամայի Սահակյանն ինքն է հաճախ հեղինակներին թեմաներ առաջարկում։ Օրինակ այդ նկարը շատ կտաս, քիչ կտամ, քիչ կտաս, շատ կտամ։ Խնդրեցի նկարել հանցագործին, որը դատավորին ասում է, ընկեր դատավոր, խնդրում եմ, քաղաքացի դատավոր, խնդրում եմ քիչ տակ, նայել ասում է շատ կտաս, քիչ կտամ, քիչ կտաս, շատ կտամ։ Ինձ Արամայի Սահակյանը ուղարկեց շինարարություն, մեկ շաբաթ շինարարությունում բանվոր աշխատեցի, ու այդ ընթացքում կամաց-կամաց ծանոթանում է, ինչպես են գործը աշխատանքը կատարում, ինչքան ցեմենտ են գողանում, մատակարարումներն ինչպես են կատարվում, երբ են աշխատում, օրը քանի ժամ, օրինակ իմ փորձերից մեկն էր, որ օրը ես չէի ուզում աշխատել, առավոտյան հետս մի շիշ օղի էի վերցնում,
Միանգամից բոլորը նայում էին օղուն, նայում էին աշխատանքին, լավ, մեր վարպետը այսպես ասած ասում էր, գնացեք մի երկու շիշ էլ դուք բերեք, ու այդ ամբողջովին անցնում էր ուտել խմելով։ Անկեղծ որ ասեմ, 7 օրից 3-ը թե 4-ը այդպես անցավ, ռեալ աշխատել եմ 2-3 օր, հետո իհարկե անունները չտալով, որպեսզի կոնկրետ այդ մարդկանց վնաս չտամ, որտեղ մեր կռիվը մարդկանց դեմ չէր, այլ երևույթի դեմ էր ընդհանրապես, մեծ հոդված տպագրեցինք, այդ խորագրի տակ լրագրողը փոխում է մասնագիտությունը։ Ժամանակին ես գրեցի Խորեն Հովանեսյանի հարսանիքը, համելքավոր բանի, թամադանի։ Մի տեսնես, թե ինչ կատարվեց վերևից, այդ ինչու պետք է նրա անձնական կյանքի մասին գրես, ես անես, այն… Մեր աշխատողներից մեկին 5 օրեր հագցրեցինք, նստեցրեցինք կինո Ռասիայի առջև, մի 5 գլխարկ քթանք, շուրտը վազդրեցինք առջևում, և մենք հետևում էինք կողքից, որպեսզի հանկարծ չվիրավորեն, չկոպտեն, որևէ տհաճ միջադեպեր չլինեն, ու նաև լսում էինք, թե ով ինչպես ա մոտենում, ինչպես ա գումար տալիս, ինչքան ա տալիս, ինչ է ասում այդ ընթացքում, ինչ զրույցներ են գնում։ Որովա վերջում ամփոփեցինք ամեն ինչ, հաջորդ օրը մեր աշխատակիցը մտավ և շատ սիրուն կատակ արեց, գումարը հաշվելուց հետո, երբ տեսա, որ իր մեկ ամսվա աշխատավարձի շատ ա կազմել, ասեց, ես դուրս եմ գալիս գործից, մենակ խնդրում եմ ապահովեք, որ իմ անվտանգությունը ես նստում եմ կինո Ռասիայի առջև ու գումար եմ հավաքում։ Գրեցի, ուրեմն, Արարատ, Ոզնի Արարատ 13-0 մեծ ֆիլետոն, որտեղ հիմնականում զրուցել էի Արկադի Անդրեասյանի և Խորեն Հովանեսյանի հետ և ֆուտբոլի ամբողջ վիճակն էինք նկարագրել։ Ուրեմն, այդ օրվա Ոզնի մեծ մասը ասում է արել էին և թաքցրել էին, որ ժողովրդին չհասներ, բայց դե 250,000 էր այդ ժամանակ, որ մեկի առջև կարող են ճանապարհը փակել։ 80-ականների վերջին, երբ սկսվել էր Ղարաբաղյան շարժումը, Ոզնին քաղաքական թև էր առել։ Այդ համարը, որտեղ նաև երագույնն էինք տպել, 300,000 տպաքանակը վարեցին տպարանում, վարեցին նաև իմ սիրտը։ Ալեքսանդր Քալանթարյանը Ոզնու 22-րդ համարի իրարից բոլորովին տարբեր երկու համար ունի իր պահոցում։ Երկուսն էլ 1988 թվականի նույն ամսաթվով։ Առաջին, իսկական 22-ում Երևանի Թատերական Հրապարակից պաստառներն են արտատպված։ Ցոլակ Ղանդիլյանի հետ Քալանթարյանի պատրաստած երգիծական խաչբառը կա եռագույնով, որն այն ժամանակ համարվում էր հակասովետական, դաշնակցական։ Մինչև վերջին օրը անհամբեր սպասում էինք համարը երբ է լույս տեսնելու, երբ է տարածվելու, մեզ համար հետաքրքիր, մեզ թվում էր, թե շատ մեծ հերոսական բաներ ենք արել, բայց վերջին օրը Կենտկոմից զանգահարեցի և ասացի, որ որոշում անտուվել ամբողջ տպականակը ոչնչացնելու մասին։ Մեր տպականակը, եթե չեմ սխալվում, այդ ժամանակ 186,000 օրինակ էր։ Եվ ինչպես կոմունիստները սիրում էին անել, այդ համարը ոչնչացնող հանձնաժողով կազմվեց, և ինձ, այսինքն հիմնական հեղինակին, մտցրեցին այդ հանձնաժողովի կազմում, որ ինքս իմ ձեռքով ոչնչացնեմ այդ համարը։ Իհարկե մի կողմից ծանր էր, որ տեսնում էի, թե ինչպես այդ կտրող սարքը բարձրանում ու կտրտում մանր թղթի կտորների վերածում մեր աշխատանքը, բայց մյուս կողմից էլ դա իր առավելությունն ուներ, որովհետև այդ հատկում հասցրեցի գողանալ, ասեմ, փախցնել, թռցնել, ասեմ, բայց մոտ մի 200 օրինակ կարողացա փախցնել, կամաց-կամաց դնում էի շապիկիս տակ, գնում էի դուրսի փրծխելու ու դնում մեքենայիս մեջ։ Ու հետո սկսեցինք այդ 200 օրինակը տարածել ամեն դեպքում քաղաքով մեկը։ Շատ հետաքրքիր այլ մարդկանց անուններ էլ են կապված Ոզնի հանդեսի հետ, Աքսորից վերադարձած Լեռ Կամսարից մինչև նկարիչներ Սերգեյ Արուչյանն ու 70-ամյա Վլադիմիր Աբրոյանը, որը փոքրինչ վատառողջ լինելու պատճառով այս անգամ հրաժարվեց տեսագրվելուց, թող ներեն ոզնիական բոլոր այրերը, ում անունները այստեղ չհնչեցին։ Իսկ ինչ է, կարծում եք, թե Արարիչը մեր կանանց ուղեղում չիփ չի դրել երգիծանք կամ հումոր ստեղծելու համար։ Պատահում է շատ հազվադեպ։ Ոզնի ամսագրում էլ աշխատում էին երգիծապան ծաղրանկարիչ կանայք, Մարգարիտա Փարեմուզյան, Էլեանորա Մանդալյան, Մարի Մինասյան, հիշեք այս անունները։ Հիմա Հայաստանում միակ երգիծաթերթի 55-ամյա Ոզնու համար արդեն եկել են ուրիշ ժամանակներ, իսկ… Ամեն ժամանակ ունի իր երգիծանքը։ Օրինակ, եթե առաջ գրում էինք, որ ասենք երկնքում սև ամպեր կան, ինձ զանգ էին տալիս, պարոն Սահակյան, ես ոնց ես Կենտկոմի հերնանից էլ երկնքում սև ամպեր կան, այսօր ինչ ուզում ես գրիր,
ոչ մի արձական կամերա թե չկա, մարդիկ այնքան սուր բաներ են լսել եւ ազգային ժողովից եւ միտինգներից եւ ամեն տեղից եւ կյանքի հարցերը որ այլևս չեն զարմանում։ Եթե ոզնոթի մեկ համարում տպված Սուրեն Վահունու ընկեր դահլիճը ֆելիետոնը 1954-ին ձեռքից ձեռք էր անցնում։ Երբ ոզնու 50-ամյակին տպագրեցի առաջին համարը եւ ընկեր դահլիճը ոչ մի արձագանք չեղավ։ Որովհետեւ այսօր մարդիկ սովորել են ավելի սուր ավելի համարցակ երևույթների։ Բայց դա չի նշանակում, որ մարդիկ դադարել են հասկանալ երգիծանքի հումորը կամ դրա պահանջը չեն զգում։ Բոլոր ժամանակներում անկան պետությունների ղեկավարներն ունեն դրա կարիքը։ Օրինակ Դե Գոլը մի օր, որ իրան ծաղրանկար չէին նկարում, թերթի մեջ չկար, ինքը անհանգստանում էր։ Ասում է, ինչի իմ ծաղրանկարը այսօրվա թերթում չկա։ Ուրեմն կամ ժողովրդն է դժգոհ ինձանից, կամ ինձ ուզում են հանեն։ Ոզնին այսօր էլ կա, բայց նոր տարուց արդեն չի լինի կրպակներում, հատավաճառ չի լինելու, միայն բաժանորդներն այն ձեռք բերելու հնարավորություն կունենան։ Այսօր խորհրդային միությունում նախկին բոլոր երգիծաթերթերը վերացել են անկախությունից հետո, մնացել է միայն ոզնին, և վրացական նիանգին, և ադրբեջանական քիրփին, և բելարուսական յոժիկը, և ուկրաինական պերեցը, և այլն, բոլորը անկախությունից հետո փակվեցին, որովհետև գլասնստից հետո և վերակառուցումից անմիջապես հետո բոլոր օրաթերթերը համարյա դարձան երգիծաթերթեր։ Իսկ երգիծական հանդեսներից շատ ավելի թափով սկսեց զարգանալ երգիծական շոու բիզնեսը։ Վկան հենց թեկուզ գլխավոր ոզնու որդու Վահրամ Սահակյանի և Վարդան Պետրոսյանի նախաձեռնությամբ 90-ականների սկզբին գործած Ոզնիներ թատրոնը։ Ամեն դեպքում ոզնին մնում է ոզնի։ Ոչ մի տուն առանց ոզնու, սա հանդեսի նոր կարգախոսն է։ Նախկինում եղել են այսպիսիք էլ, նաև ծիծաղով պիտի հաղթենք կամ ծիծաղասերներ բոլոր երկրներին, միացեք։ Հումոր կա, որ աշխարհ արժե, իսկ երգիծանքը երբեմն նույնիսկ առողջարար է, եթե իհարկե վիրավորանք չկա նրա մեջ։